Լիբանանը հայ օգնության խաչի շրջանային վարչության 10-երակչական հանցախումբին գազմագերված այցելության մասնակցություն փերին ավելի քան 100 լոխագաններ, որոնք Մեծիդան են գիլի գյուղատնտեսության Տբրևանքի մուտքին թիմավորվեցան Դեսուչ Նարեկ արքեպիսկոպոս Այլեմեզյանի գոմե, որ հյուրերը առաջնորդեց Պրապիոն Դումանյան սրա։ Գազմագերբի չանցնախումբին անունով ողջույնի խոսքար դասանեց Հասմիկ Գևորգյան, որ հայտնեց թե հայ գգանցե ասպանչյան հայրամյագին նախորյագին հանցնախումբը ձրակրած է այցելություններ հայ մշակույթի և հայ գգան արժեքներու բահբանման կետրոններ և հացվադություններ։ Աբա Տբրևանքի դեսուչ սրբազան հայրը խոսեցավ Տբրևանքին ասկային հոգևոր և մշակութային առաքելություններու մասին, շեշտելով, որ հիմնադրութեն են մինչև այսօր Տբրևանքին շրջանավարտները ամբողջ աշխարհին տարածքին, ուր որալ գտնվին, լծված են ասքին ու եկեղեցվոց ծառայության։ Սրբազան հայրը նկատել դվավ, որ նման այցելություններ շատ կարևոր են, որպեսի հանրությունը մոդեն ծանոթանա Տբրևանքին։ Ան նաև թրվադիկով խոսեցավ լոխի առաքելության մասին։ Աբա ցուցադրվեցավ դեսերիզմը Մեծիդան գիրի գյուղատնտեսության Տբրևանքին գործունեության մասին։ Այս հանդիպում են ետք լոխական ընկերուհիները ուղվեցան հայ գգանցե ասպանչյան 1.5 միլիոն նահատակներու հիշատակին կանգնեցված հուշարձան, ուրգե անցան Սուրբ Աստվածածի մատուռ, ուր մոմեր վարեցին և աղոթեցին հայության, փառորության և ապահովության համար։ Մի օրյա այս այցելությունը իրավարդին հասավ և լոխականները սիրով ու քահունակությամբ հրաժեշտ տվին սրբազան հոր և Տբրևանքին։